ողջույն, ողջույն բոլորին։ Եթերում ամենաանակնկալներով լի թթության ծրագիրն է։ Բարև ձեզ։ Ու քանի որ հիմա գարուն է, օրերը տականում են ու սա արդեն ամառը։ Այո, շատ շոգ է ես։ Իհարկե շոգ է ու գործ է բացվում հյուրերի համար։ Այսօր իմ հյուրն է շատ-շատ սիրված։ Շատ-շատ համերգ ունեցող երգչուհի, ում ես շատ եմ սիրում, քանի որ ոչ միայն որպես երգչուհի ալավ, այլ որպես մարդ շատ-շատ լավն է։ Մերսի։ Նա պատկերել է։ Չեք պատկերացնում, թե այստեղ ինչ է կատարվում։ Նանան, որ գալիս էր, սա գյուղի երեխեք դուրս են եկել, որ նայեն նանային։ Այսպես։ Հետո, ուզում եմ հարցնեմ, օրինակ գյուղում դու քեզ ո՞նց ես զգում։ Շատ լավ։ Գյուղի կյանքն է մարդու համար եւ շատ սիրում եմ գյուղը։ Մենք էլ գյուղ ունենք, այդպես որ գյուղի կյանքից ես չեմ նեղվում, շատ սիրում եմ։ Եվ մաքուր օդը, ամեն ինչը բնական, ուտելիքը, ամեն ինչը։ Եվ երբ որ մարդին իր ձեռքով բաներ է պատրաստում կամ անգամ հողը մշակում, այդ տվյալ ապրանքը ու տեստը կամ չգիտեմ միրգը բանջարեղենը ավելի համեղ է։ Այո, ճիշտ է։ Ու եթե ամեն ինչը սիրով արվում, այո, ես դա միշտ ասել եմ, ամեն ինչ պետք է սիրով անել։ Դե ի՞նչ, մենք պետք է փոխվենք, քանի որ նանան այսօր։ Իսկ մի բան հարցնեմ, ի՞նչ են կարող։ Կրունկներով է։ Հա։ Այ ես դե որպես տեսնում ենք լաստերով, ես Ենգիբարյանի կոշիկներով։ Ենգիբարյանի կոշիկներով, ոնց էր ռեժիսոր վերածվի։ Մենք փոխվել ենք, երևի ինձ թվում է պետք է հաց թխել։ Հաց թխել մեծ սիրով։ Դու կարող ես։ Այո, այո, լավաշ թխել գիտ կարողանում եմ, հետո էլ ինձ։ Հետո կտեսնենք։ Ինչ տանտերը մեզ կասի։ Ես գոցս չեմ ախենում։ Ես որ հարց գնամ ղոչախ հարց կանեմ, պրոբլեմ չկա։ Դե ուրեմն դուք մի քիչ սպասեք, մենք գնանք փոխվենք։ Հետո որ գործանեմ բրցեմ, հետո կհարցնես էլի տատիներից, մայրիկներից, ասենք արժի թե չարժի հարց տանել։ Ինձ թվում է ինձ չեմ վերցնում, բայց քեզ կվերցնեմ։ Ինչ չեմ վերցնում։ Դե ի՞նչ։ Ես այսօր ջուսին եմ գովազդելու, որ թողեմ գյուղում, սակեմ ջուսին գովի։ Կարող եմ եկել տես, բայց մենակ սիրուն լինի տղան, լսի։ Մնացեք մեզ հետ։ Բարև ձեզ։ Նորից բարև ձեզ, մենք նոր ոչի մեջ ենք արդեն։ Այսպեսի տիգրովքեն այս անգամ տվեցին նանային, ուրի գլամորնի, այո, գլամորնի խալատ նվեր ստացա, իդեպ մերսի, որ մեզ նվիրեցին, այսպես բռնացրեցին, էլի ասենք։ Ու տանելու ենք Երևան։ Մի քիչ տապճիկ եմ ունես մեծը։ Դե ոչինչ։ Ասենք ես հագնում եմ 5.5-6, ասենք մի 8-9 ռազմերը։ Գալիա մեջը։ Բայց հաճելի է։ Տենց ալուր լցնել, որ ու ջուր, որ ես ում ա նման, թութան խամոնի, չէ, անաքսը խամոնին ես նման։ Հա, թութան խամոնի այդ։ Եվ ասած դեն քեր կարող։ Կնոջ ես նման եմ, որի անունը անաքսունամուն է։ Այսօր ես անաքսունամուն եմ։ Անաքսունամուն չէ, անաքսունամուն։ Ես սովորական գյուղի հարսի նման եմ, այսինքն ինձ ես կերպարն է դա շատ դուր գալի։ Բայց սազում էլ է, ես կասեի։ Դե ինչ, այս կերպարներով մենք գնում ենք թխել լավաշ, գնում ենք դեպի Թոնիչ։ Let's go։ Գնացինք։ Thank you.
ջան, շատ դժվար է, մեղու։ Վարդիկ ծոցան մեղու, ինչ մեղու, կապի։ Մեղու գնա ջուսին կեր, կծի։ Վարդիկ ծոցան ջուսը շատ համով սոկա, կծի իրանց գաղցրություն է կա։ Բայց նայ, մենք չենք դիմանում, բայց վարդիկ ծոցան դիմանում է, նորմալ նստում է, ու նորմալ է։ Ոյ, շատ ուժեղ ծուխ ախեշտ ենք ուղղա դիմանում, բայց ոչինչ չգիտեմ։ Բայց իրան նորմալ է, պատկերացնում ես, ես արդեն լացեցի, բայց Մերջ, ծխիս մերջ, այսի շատ յամանա, հա, են ախնոցներովը, նայի, ով ինձ հարս կտանի, դու հել է փոքր ես, ինչ չէ, ասմա ես չէ, ես չէ, դու ես ձեր հարսանիքին կերքեմ, տարեք ջուսին հարս, նայ, նանան երկում հարսանիքին, ես գալիս եմ հարսով, կտանի, դու աղջիկ ես, թե հայց, Դե ժողովուրդ միջև հաղորդման ավարտը մտածեք, ով է ջուսի հետ ամուսնանում, ես հարսանիքին երգում եմ։ Արդեն ծուխը վերջացավ, սյո, կարեն գնացինք, լավ, մենք հացը թխենք, տենակ ստացվում է, թե չէ, մտածեք։ Մեյքափով այստեղ մտնել, մտնել թոնիվ չի կարելի, ես միատ բան հասկացեմ։ Վայ, վայ, ես ինչ լավնա։ Դիմա ադարմով մտնել թոնիվ չի կարելի, ես մենք է մտան, ոս նանային, հեջ վեջը չի, լսեք, ես էլ չեմ դիմանում, փախնեմ, հա, դե ես փախնում եմ, ուայց, տարարիրատիրամ, տարարիրատիրամ, ոյ մամա ջան, դե ինձ սիրելի հեռուստադիտող, մենք այժմ պետք եմ գունդերը վերցնենք, շարենք, շարենք է, շարենք, շարենք, որ հետո հաց թխենք, այո, ուրեմն, մեկ, երկուսնը, երեքնը, չորսը մնը, հիզաբացը, չորսը մնը, չորսը մնը, չորս ես, չորս, դու մեծուս գիտես չէ, բոքոնը, միատ բաց, ես ինչ է ամոնը, չէ չէ դի թող թող ամնավերջում բոքոններնը, հա, ես է այսը հա հաց հա, չէ, այս ռանք պտի մենք տանենք, բոքոնը հաց չի, հա, չէ, գնացինք, ոչ հետ ոնց ենք, ջուս, հալա, ես սինիով էլ, ես մեզ բաժակոր խմեք չմրոնեք ինչ ենք հավակվեր, գնացինք, գնացինք հաստխելու,
Դրա համար էս գիտալուր են բերեն այի։ Կարևոր է այստեղ չփռշտալ, աչի, դա չի կար, չէ՞։ Չէ։ Էս ինչ գնի։ Մտքում գիտեմ։ Քո կողմալ է հերիքա։ Այ այս ինքը թխած հատն է։ Էս ջուսի, այն հայ գտնակացնա։ Բայց ես ասեմ ոչինչ։ Առաջին անգամ ես գտնալու։ Մի հատ, չէ, չէ, ես երեխա ասում եմ, մենք Արտաշատի Դիմիտրով գյուղում իմ տատին տուն ունի։ Մեր հարևան Օֆիկտոտան ինձ սովորացրել է երեխա ժամանակ, գիտեի։ Դե մնում է բոլա։ Բոլա փչացնել հացը։ Հապա, տեսան երկրորդ ճշլավը։ Ջուսը վերջ։ Վերջ, գյուղի տղեկը արդեն ցակերով ես այդ հաց հալավաշ մի քորոտ։ Բայց ցակերով չեմ անում։ Աստված օրհնի մեր այսօրվա հացը։ Լավա։ Ջուս, այսպես քցի էլի։ Անունը ոթափ է, նոր տաս այդ։ Բայց նայվ ոնց։ Ես առանց ցակերի առաջին անգամ ես մոտ ստացվեց։ Ես միշտ ցակերով եմ անում։ Հա։ Ահա։ Բայ, մոռացել եմ։ Ապա, քո կողքերով։ Հա, սենց կի։ Հիմա մեկը կնայք, ասի, «Ա, խմորի վրա գցեք, չեք կարող գործանել խմորի վրա եք ցում»։ Ի՞նչ եմ ասում։ Ոայ մոտ կլոր եղավ։ Դուր, ապրես, դուր։ Տեսա՞ր։ Ապրեն որ կլոր, հա։ Հա, բա կլոր պետք է լինի։ Ապրեն որ կլոր, հա։ Հա։ Բա ես սենց եմ անում, որ ֆորմեն երկար ստացի։ Հա, լույս։ Ա, հա։ Բայց աման արդեն լրի գտնվում է։ Նո։ Ջան, դու մնացիր այստեղ խարտի, վերջ։ Մնա, մնա։ Ջոս, դարի դու գնա գնդերը բեր, հա։ Ոյ, լավ։ Լե մի րոպե։ Նա ես բացում եմ, չեմ կարա հիմա գնամ։ Հիմա ես գնում եմ բերեմ գնդերը, բայց մի րոպե։ Ես գնում եմ։ Այստեղ դուրս գա։ Գնե դու։ Գնդա դու։ Գնդա դու։ Գնդերը բերելու։ Ճիշտ է։ Մենք որ գյուղի երեխեքից մեկին խնդրենք, որ իրան օգնի, ի՞նչ կլինի, որ ես ջուսը գոյստի նման սալուրը դրել է կողքը։ Ջուսը շատ է գոյստ է սեպի։ Լսի միջև պոկեցի, վերջ ճատին դրել է։ Ճիշտ ասում, արտանելի միջև կանդել։ Միջև պոկից իրան կպել են իրա։ Ջուս, այս րանով է գնա, կյանքս արի գնա։ Էս է, բայց մեծերը բերեմ։ Մեկա, քեզանից լավաշ թխող չի մի ջուս, գոնե ես հորով մորով եմ անում։ Ստացվում է, չէ՞ մոտ, հա։ Ճիշտ է, հեշտ չի։ Բայց հաստորեն։ Հա։ Հաստորեն։ Հաստորեն բերել ենք։ Հեշտ չի այդքան, բայց ստացվում է։ Հետո դուք կձևավորեք, չէ՞։ Այդքան է հեշտ, բան չի։ Thank you.
Այդպիսի բան չկա։ Դաշտը չէ, այգին։ Դե ինձ համար դաշտա, որտեղ ես չունեմ այդպիսի, այգի դաշտ ինձ համար նույնն է, այգի դաշտ։ Այգի դաշտ չունի։ Մենք հիմա պետք է վերցնենք իրը, ջրի հետ խառնենք եւ ցենք։ Ոնց Եգիպտոսից եկած լինես դու։ Հա։ Գնամ ընդամս կանամ վերջ, ես արդեն էդ եմ մտած։ Մարհաբա։ Եվ քսենք ծառերի վրա, որ միջատները չուտեն։ Հա, տես։ Բայց ես եմ անելու։ Բայց ես ինչի եմ եկել։ Որավ լես։ Ես իմ մոտ ես տպարությունը դու գյուղում արդեն լիքը շատ բան ես սովորել, հա, աշխատել ես, սովորել ես։ Դե գրտնակ սովորել եմ, ես արդեն այսօր զգացի։ Ահա։ Գրտնականել։ Իսկ հիմա ինչ ասեմ, ջուսը ոչնչարս լինի, գիտեք։ Ոնց հետա գյուղի, գյուղի ոչնչարս։ Ուհու։ Սա։ Մի մածրու բերան, դու կարող ես թունավորվես։ Սա ոչ հիմեա։ Սա ոչիկ։ Ուհու։ Այսինքն սենսա։ Սրանո էս կիրը Ես չենք տունավորում ես իրը թուխտուկիր թուխտուկի թուխտուկիր Վայ իսկականից երեխեք ստացես թուխտուկիր Այ Որ ասում են թուխտուկիր էդի դա է Պետք է լցնել Գիր չէ՞ կիր Կիր Սա կավիճ է Ոնսոնից բացատրեցի Սա ի՞նչ է անո Լսին դա ալուրաս դե կավիճ Կիրը նույն բայց նույն վիճակը Չեն ուզում։ Գյուղի տղան էլ խնդրում եմ նկատել ջուսին։ Պեչի։ Հայտարություն։ Ինչի՞։ Պեչի։ Ինչի՞ ղջի լավ է գործ ես անում գյուղում, ի՞նչ ես ուզում։ Հա, թող իրանք անի։ Իա։ Իրանք։ Տղաներս դե տեսնում եմ ոչ մի չեն անում, մենակ կանեկ են անում, լուրջ։ Լուրջ, տեսա՞ր։ Իսկ որ ձեր, ոյ, ես ինչ։ Ինչո՞։ Փլուզվեց։ Ոս ձեռով արա։ Այդ տենց ապրի ջուսը, ով ասում աշկերը հանեմ։ Միքսի վրետ։ Էդի կավիճը։ Կավիճը թույնա։ Մակասեմ իրոպե, գնա, նայ մատուս որտե այստեղ։ Ստոպ։ Ես ինչ արա, չի արա, այսքան ջուրն էր արա։ Էդ չիկա, էլ շատ լցրեց։ Չի այսքան փոճուր։ Գնաս։ Լուրջ եմ ասում։ Ես դու բանը քիմիայի դասերի նստել ես 1-1։ 4-ը եմ ստացել, բայց չեմ նստել։ Ուհ։ Ինձ սիրում էր դասատուն։ Քո քիմիայի դասատուն եղել է պահակը։ Ո՞վ ասե։ Զգացվում է։ Մեր դաս ղեկներ եղել։ Իստում է Էրիկ Քարթի։ Օքեյ, քեզ էլ եկա։ Ուրեմն։ Ահա։ Գնում ենք այս ծառը ներկել։ Յալա։ Ինքը ճունի այդ բռնելիքից։ Ոչ, մենք միասին կբռնենք, օպա։ Ուրեմն։ Պաստորեն կերով ներկում են ծառերը գարնանը։ Так, դու արի։ Բայց լսիր ջրիկ չի գա։ Ոչ։ Բայց ես Բայց չեն ներկում ոնց որ։ Հա։ Ինչ ես ուզում դու այս ծառից։ Բայց ինքը շատ սպիտակ է։ Ավելի չես ուզում, հա, սպիտակում է, այ։ Մի չփչփացրու ես, ես նուրբ տար դիր վրեն, ահա։ Ահա։ Մատել ուզում է գյուղ հարս գնա։ Բայց որ լցնենք վրեն չի լինի։ Ադելա։ Ոյ։ Էդ գիրը վրե սեղավ, միջատներ ինձ չեն ուտի, պաստորը։ Հիմա սպիտակել եմ։ Ալուրից է այսօր սպիտակեցի, գիրից սպիտակեցի։ Գնալ եմ սպիտակ։ Ավելի քիչ մեջը սպիտակ, սպիտակցի ջուսը։ Լսի հայկուն կնեղանա։ Չի նեղանա, ուրախանա, որ մենակ ինքը չի սպիտակցի։ Չէ, ի՞նչ փառուր ես դնում։ Հա, ոչինչ, բայց բավոր ուտեն ինքը փլվի։ Լավ, թող մնա։ Ու՞մ ուտեն։ Ինչ ուտեն։ Այս փայտը ուտեն ինքը փլվի։ Նայ քեզ չուտեն, քսի վրա է ասում քեզ եմ ծելու։ Ես արդեն կսառնեմ։ Ուտեն, նայ, սաղ սպիտակը։
խայամ նա սավ իր սիրհուն։ Ոգը ծուրդի հողին, ինչ իմանաս, որ սիրհու բիբն ես կոխում դու հիմի։ Եհ, մենք էլ զգուշ լինենք, ինչ իմանանք, այն սիրհու բիբն են կոխում, թե հուր լեզուն խայամի։ Լեզու թանի մի հատ կխպե։ Դե ինչ անենք, սա թողենք այստեղ եւ գնացինք փոխվելու արդեն։ Հա, փոխվենք։ Իհարկե փոխենք այստեղ ալուրագիրի։ Իսկ արեցինք շատ լավ, շատ լավ։ Լավ արեցինք, գնացինք։ Այդ ես ես իշկան աշխատացիր դու ինձ։ Իհարկե, որովհետև գիտես, ես սիրում եմ, որ հյուրերը ոչ միայն բեմում են կամ ինչ-որ սպորտի մեջ են իրենց լավ դրսևորում, այլ նաև գյուղում։ Դե ինչ քեզ այսօր դուր եկավ, ասա։ Ամեն ինչ կամ հաստխելը։ Հաստխելն էլ դե դասու աշխատանք է, հաստխելը։ Հաստխելն էլ շատ լավ, այդ գիրն էլ կսել է շատ լավ էր։ Դե ինչ, բոլոր երկիչներին եւ դերասաներին ցանկանում եմ այսպիսի սեր ժորթին, ժորթի կողմից, ինչպես նանային այսպես սիրում են։ Դե ինչ, դիտեք ցուցանչի, որը միշտ կմատուցի ձեզ տարբեր ձևի հետաքրքիր անակնկալներ հյուրերի տեսքով։ Դե մենք գնացինք։ Տեսնում ձեզ, տեսնում երեխեք ջան։ Սեր, սեր, սեր։ Thank you.